գողոխոստանամ որ չխփի։ Այ ճավատանը գործում ես ոչ մի բան չեմ անում։ Ու ես երեխա չեմ։ Մի եկալ, էսպեն է եկալ։ Հա, դե փոսը կոպահի։ Զեմլա, էս ամա եկա, կասկա եկա, ամա լավ չի։ Չես էս անում։ Ոչինչ չեն լավ։ Խղանդը չա։ Քալի եխա ունես։ 3 3 եղի խաղը։ Մտե եղա քալի տա եկանա։ 32 32 Աղջիկ տղա։ 2 աղջիկ մի տղա։ Հա։ 2 թոր։ Աղբեր էս հան էլ էս բախարը, խախը էս խախը։ Հան է, լավ, հան է, հան է, աղբոր պես հան է։ Մեծ էս խախը։ Ու ոն խաբը։ Լավ է, շո, շո, զեմլա, շո, շո, շո։ Լավ, շո։ Շո, բա, շո, էսա քյան քոհացի։ Հանի վեր։ Էն